Նարինե Զարիֆյան, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, Երևանի պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր, կոմպոզիտոր, դաշնակահար, մանկավարժ, երաժշտական հասարակական գործիչ, Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի փոփ և ջազ երաժշտության ամբիոնի վարիչ, Հայաստանի կոմպոզիտորների միության վարչության անդամ, Գիտության, արվեստի և մշակույթի միջազգային ակադեմիայի պատվավոր անդամ, Մովսես Խորենացու, Համո Սահյանի և մշակույթի նախարարության ոսկե մեդալակիր, Արտաշես Բարեպաշտ պատվո շքանշանակիր, 2018 և 2024 թվականներին մշակույթի նախարարության և Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի աջակցությամբ տեղի են ունեցել կոմպոզիտորի հեղինակային երեկոները։ Դիրիժորներ Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչներ Էդուարդ Թոփչյանի և Ռուբեն Ասատրյանի մասնակցությամբ։ Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Նարինե Զարիֆյանը ստեղծագործական վերելքների և երկար տարիներ մշակութային ոլորտում մատուցած ծառայությունների, բազմամյա գործունեության ժամանակ իր երգերով տարիներ շարունակ կրթելու, դաստիարակելու, տարիների ներդրած ավանդի համար պարգևատրվում է Unique Award հատուկ մրցանակով։ Շնորհավորում ենք ձեզ, տիկին Նարինե ջան։ Բարի երեկո, շատ շնորհակալ եմ գնահատման համար։